եւ քաղաքացիներին այս շրջանում Գագիկ Ծառուկյանի շուրջ տեղի ունեցող իրադարձությունների ֆոնին հետաքրքրում է ասում բայն հայտնի ընտրակերտարանները որ Մուրաբային բաժանում ձայնագրությունները է հրապարակում ժողովներից իշխանությունների ինչու չեն անդրադառնում հերթով բոլոր այդ դեպքերին անհրադարձ կատարվելու է ուղղակի տրամաբանությունը մի քիչ սխալ է ինչու չեն իշխանությունները անհրադառնում դուք բոլորդ գիտեք ու բազմիցս դրա մասին խոսվել է որ մեր իշխանության ներկայացուցիչի հետ կապված քրեական գործի շրջանակներում է իհայտ եկել մի չակերտավոր հաշվետվություն, որի հետ կապված քրեական գործը հարուցվել։ Այսինքն ինչ ասենք հիմա սրա հետ կապված գործը սարեցնենք, միջև այնուհետ գործերն էլ իհայտ կան, ում հետ կապված ինչ գործի հայտ է գալիս, դրանք համապատասխան ընթացք են ստանում եւ տարանջատել եւ բացառել միանշանակ խորհուրդ չեն տալի բացառելու եւ վստահեցնում եմ որ դա այդ կապված յուրաքանչյուր պարագայ մենք թեմա քննարկելու այստեղ նաեւ ունենալու ենք ձեր իշխանությունը որևէ առումով կաշկանդվածություն ունի անդրադառնալու հանրապետական իշխանության օրոք Սամվել Ալեքսանյանի քույրված չարաշահումներին խախտումներին թե ոչ մեր իշխանությունը դա նախ եւ առաջ ձեր իշխանությունն է դա մեկ եւ որևիցե մեկի հետ կապված մենք որևիցե մտահոգություն չունենք եթե մենք այսօր խոսում ենք այն բանի մասին որ Հայաստանի Հանրապետություն երկրորդ ընդդիմադիր խմբակցության ղեկավարի հետ կապված մենք որևիցե մտահոգություն չունենք եւ օրենքով ենք գնում ապա ինչի օրինակ մեկ նախկին պատգամավորի հետ կապված կարող է ինչ-որ մտահոգություն ունենալ որ նախկին նախագահի պաշտոնը զբաղեցնող մարդկանց հետ կապված նախկին փեսաների նախկին չգիտեմ օլիգարխների հետ կապված եթե չկա դա չի նշանակում որ որևիցե մեկի հետ կապված չի լինել ուղղակի կա մի հստակ բան արդյոք այդ պահի դրությամբ կրկնում եմ այդ պահի դրությամբ կա փաստարկ թե չկա փաստարկ որովհետև ուղղակի քաղաքական նպատակահարմարության չգիտեմ հաճույքի կամ ցանկության վրա հիմնված որևիցե բան չի լինի եւ չի արվի այդքան